Եվ լսում ենք հեռուստադիտողին։ Բարևձե՛ս, սիրելի հեղինակ։ Բարևձե՛ս, հարգելի հեռուստադիտողներ։ Ասեմ, որ դուք ինչպես միշտ շատ գեղեցիկ եք, ունեք հաճելի ժպիտ եւ ես սիրում եմ ձեզ։ Սիրելի հեղինե, ուրեմն ես ծնունդով աստխազորից չեմ, բայց աստխազորեցիներին համարում եմ իմ համագյուղացիները, որտեղ ես աստխազորի հարս եմ եւ շատ շատերին ճանաչում եմ աստխազորից։ Կարելի է շնորհավորել փոքրիկներին։ Աշուշտ։ Սիրելի աստխազորեցիներ, սիրելի փոքրիկներ, ես շնորհավորում եմ ձեզ։ Ես ձեր համագյուղացի Վահանի, այսպես կոչված Ֆիդայի Վարոյի կինն եմ, ապրում եմ Նուբարաշենում։ Շատ եմ երել ձեր գյուղում, սիրում եմ ձեզ, սիրելի փոքրիկներ, ամոթխած փոքրիկներ, հիմա դուք համարձակ ելույթ եք ունենում եւ ես հպարտ եմ ձեզանով, ես շնորհավորում եմ ձեզ։ Ես ձեզ ցանկանում եմ ուրախ եթեր, հաղթանակ եմ ցանկանում ձեզ։ Կարելի է պարոն Կարապետյանի սիրելի հեղինակ։ Շնորհակալություն։ Բարո ձեզ, պարոն Կարապետյան։ Նախ շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ ձեզ առողջություն, մեծարգում մարդ, հարգարժան մարդ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք հասել եք մեր հեռավոր գեղարքունիք, մեր հեռավոր գյուղեր, եւ այս փոքրիկներին եթեր եք հանել, դուք մեծ գործ եք կատարել, պարոն Կարապետյան, իրոք արժե հպարտանալ ձեզանով։ Պարոն Կարապետյան, կներեք, հուզվում եմ, ես էլ եմ ինձ համարում աստխածորեցի, ինչպես նշեցի, եւ հիմա հպարտ եմ աստխածորեցիների համար, ուզում եմ նրանց մեծ հաղթանակ, ես ճանաչում ու սիրում եմ այդ մարդկանց, հարգում եմ նրանց, նրանք լավ մարդիկ են։ Պարոն Կարապետյան, մի խնդրանք ձեզ, ես ապրում եմ Նուբարաշենում, մեկ անգամ արդեն դեկտեմբերից առաջ զանգել եմ ձեզ, բայց ծնունդով Վարդածորից եմ, ուզում եմ աղջկաս շատ-շատ ցանկանում եմ ելույթ ունենալ, հնարավոր է զոլաքարեցիների հետ, հնարավոր է, կարելի է, այսքան որ ժամին կարող եմ բերել, կգաք խոսենք, ես ուղղակի ասեմ, որ ես էլ եմ հուզվում, եւ այս երեխան, որը երգեց, այո, համ պատրաստի այդ փոքրիկը այդպիսի հրաշալի բեմական ձևավորելով, որ բոլորիս ուզեց, դա զարմանալի է, շատ զարմանալի է, իրոք շատ զարմանալի է, տաղանդավոր ազգ ենք, իսկ շատերը ուզում են, շնորհակալություն, համեցեք խոսենք, շնորհակալ ենք զանգի համար, հարգելի հեռուստադիտող, աստղաձորցիների աստեղային բեմելը արդեն տեսանք, ինչպես սկսեցին, ինչպես կընթանակը տեսնենք օրեցօր լրատվական ծրագրից հետո, իսկ այժմ պետք է ականատես լինենք նրանց աստեղային պարին։ Պատրաստ եք բոլորդ։ Այո։ Ուրեմն սկսեցինք։